Հոսանքազրկումները հաճախակիացել են, նաև հովհարային ջրանջատումներ են լինելու։ Ջրային տնտեսության կոմիտեի նախագահն էլ ասաց, որ ջրանջատումներն անխուսափելի են։ Ի՞նչ է լինելու հատկապես մարզաբնակ քաղաքացու վիճակը, եթե Փաշինյանը վերընտրվի։ Դե, առանց ջրի, առանց վեսի, առանց հացի։ Վերանա էստա։ Պես հետև լավ կեղնի էլ երկիրը։ Դե ոնց պիտի ապրի, շատ վատ։ Ինքն է դրան ալի տանում։ Դուք գիտեք, ես ում մասին եմ խոսում։ Ազգը ոչնչացնում է։ Ուրիշ ոչ մի բան։ Բայց լավ ա լինելու։ Հա, քաղաքացին կմեռնի, ոնց ապրի, պետք հեչ հնարավոր չէ։ Էլ Նիկոլ Փաշինյանին ինչի ընտրենք, ինչի համար ընտրենք, որ այդպես բաներ են որոշում։ Արհեստական մարդկանց կսպանեն, ով ապրավ, ապրավ, ով էլ չէ, չէ։ Պետք է Փաշինյանին հարցնեք, չնայած չեմ ուզում ազգանունով էլ դիմեմ։ Պետք է իրենց հարցնեք։ Ապրել են, իսկ հիմա էլ վախեցնելով, թե ինչ հոսանքը կզրկեն, ջուրը կկտրեն։ Մեր ազգը այնպեսի պատերազմի 90-ականներին տեսավ, ցուրտ ու տարիներին էլի հոսանք չի եղել, ջուր չի եղել, բայց եւ այնպես մենք պայքարել ենք։ Մենք մեջքին գնող չենք, ծնկաչոք անող չենք։ Եթե հային տեսնեն ծնկաչոք, ուրեմն աղոթք է անում ինքը եւ ոչ թե խաղաղություն մուրում։